Մովսեսի եւ մեր մյուս հերոսների շնչի տակ մեծանալ։ Այն ժամանակ մեր երիտասարդների տարիքին 17-18 տարեկան էին։ Հիշում եմ նաեւ, թե ինչպես իր հրապարակած հայրենիք անսակիրն էին, թերթերն էին ծալում, այն ժամանակ գործիքներ շատ չունեին եւ տարբեր տներում էին, սեփական տներում էր, տարածում էին խումխում, հիմա խումխում հավաքում են, ինչ են անում, տարածում են, հիմա նյութեր են տարածում համացանցում, հիմա նաեւ խմբեր կան ցավոք սրտի, որոնք մարդիկ չեն, պրոֆիլներ են, կեղծ մարդիկ են, կամ չկան, գոյություն չունեցող մարդիկ են, պրոֆիլ դարձած, խողով գնված, եւ տարբեր գործեր են անում, չէ, երիտասարդները համացանցում նյութեր են տարածում, նյութեր են կազմում եւ այլն։ Այն ժամանակ մենք էլ այդ թերթերն էին կազմում, այնքան էին, ուրեմն մատով ծալելուց այնքան էին քաշում եւ ձգում, որ այս մեր մատները ուռում էին։ Եվ հետո վերցնում ենք այդ ամսագիրը, թերթերը, անկախություն թերթերը, հետո ինքնորոշում թերթերը, հայրենիք ամսագիրը, եւ սրում ենք, տարածում ենք։ Այսօրվա հնարավորությունները չկային։ Եվ Մովսեսը ինքն էլ էր այդ գործի մեջ, բացի խմբագրելը, բացի պայքարը առաջնորդելը, նաև ուղղակիորեն գտնվում էր արդի խարոշության մեջ։ Եվ ես իսկապես մեծ պատիվ այսօր տանում եմ իր հուշակոթողի առջև, եւ միևնույն ժամանակ դժբախտությունը խոսել այն Հայաստանում, որի երազը ուներ Մովսես Գորգիսյանը եւ մեր բոլոր ընկերները, խոսել այն Հայաստանում, որի մասին ինքը մտածում էր, որ ասելով կեց այն Հայաստանը, որ վաղն է գալու, այսինքն անկախ Հայաստանը, եւ հանկարծ անկախ Հայաստանում խոսել կամ գործել կամ պայքարել քո իրավունքները պահելու համար, այդ անկախությունը պահելու համար, քո պատիվը պահելու համար, նույնիսկ մինչև ծայր աստիճան փրկելու համար, ոչ միայն պահելու, այսօր այլևս պահելու խնդիր չի դրված, փրկելու խնդիրը դրված։